մարդկության պատմությունը իմ կերպարի աչք են ստանում է իր զարգացում Այսօր ասունացել է ու կորպուսը իմ հակով է իմ ես աշխար գալը դի է ձերկի պատվերով Ամեն քայլս հակառակը ով որ դինջ վրաստ ունի Հույսը ձեր խապված ընեն նա իսկ իմ անձը փաստ ունի Փաստ որը հիմք ունի դարերի ամենասկզբից Փաստ որը առանձին է մարդկության պատմությունից Իմ ու պատմության շնչառությունը մեկը Ինչ օրենք էլ հորինեք իմ համար մեկը Կարեն Էդուարդի Արևելի Մեղավոր ճանաչում Ես վեր եմ ինձ դասում ձեր այդ դատարկ օրենքներից Այդ օրենքով թող ապրիով զուր կա սեփականից Նույն ճակատագիրն է Այդ ձեր օրենքը, այսինքն են մարդկանց համարը, ովքեր չունեն իրաց խելքը, իսկ իմ օրենքը, այդ բնությունն է, ու դրա հիմքը ներքին ազատությունն է, իմ քայլը ձեր համար լոնք է ու աշխարհն է ճանաչում, որ իմ հոգին շունչ է առնում և նոր բույս է կանաչում, ու կայծապում կդնես իմ ջղայնությունը, կրկնակես գուշերի և կրոգամ լռությունը, ձեր կյանքը փոր է, իմը առաքելություն, ձեր մահը մահը, իմը տեղափոխություն, մտքերս դակումենտալ են, զգացմունքներս իրական, իսկ ձեր միտքը զգացմունքները գեղարվեստական, դուք նայում եք հայելու մեջ ու տենում եք ձեզ նման էակի, ես տենում եմ ինքս ինձ նայելով մեր մոլորակին, վատնշանը ձեր համար ձեր հայելու ջարդվելը, իմ վատնշանը երկրագնդի քանդվելն է, ես բուժված եմ հիվանդությունից, իսկ դուք հիվանդ եք բուժումով, ես ռեժիմ եմ քնցնում, իսկ դուք քնում եք ռեժիմով, օրենքներ, կանոններ, հետա ձեր կյանքը, ուրիշի թելադրած մոդայում է ձեր հմայքը, դուք սովորում եք պատմություն, իսկ ես իրան կերտում եմ, ես ձեզանից էլ ազատ եմ, դաժեմ, բախտ երբերդում եմ, ինձ պետ չի հաստատվել ձեր մեռած փաստաթղթերում, ես ինչ ունեմ հաստատում եմ փաստով, երկնքում, ձեր օրենքը միշտ չի, իմ համար ճիշտ, բայց իմ ճիշտը ձեր համար օրենքա միշտ, ձեր համար ձեր տունն աշխարհը, իմ համար աշխարհն է տուն, ֆիլտրումա ճիշտը, աշխարհի տեղեկատուն, խեչեչելա ձեզ, խաչն ու կիսալուսինը, խոնարումա ձեզ, մաշկի կամ ֆորմի ուսինը, կամ էլ պաշտոնը, կամ էլ մեկի տոնը, կամ էլ մի հատ ոչ մի բանի, բայց կայուն թվացող ֆոնը, դու գերի եք, ինքները ձեր վախերի, եթե դաժը կայացած եք, ենթարկվում եք դախերին, դախի զենքից վախեցած եք, իսկ ես ես եմ, որտև իմ ամենասիրած զենքը ես եմ.